Ացել է, դարձել է, չգիտեմ, մուտանտ, ընկել է հայ ժողովրդի ջանին։ Եվ սիրելի հայրենակիցներ, այս գործընթացները շարունակվելու են։ Նիկոլ Փաշինյանը բոլորիդ է տապալելու ասֆալտին։ Քասախի բնակիչն էլ հո քաղաքականություն չէր, օրեր առաջ տեսաք ինչ արեցին այդ մարդկանց գլուխը։ Քաղաքական, ապաքաղաքական, այն ինչը որ իրեն ձեռնտու չի, նա դա ջարդելու է։ Իր ծրագրերին խոչընդոտ հանդիսացող ցանկացածին, իսկ իր ծրագրերը թուրքացումն է, նա տապալելու է։ Եվ այս հարձակումները, նրա հերթական այցը Ստամբուլ, սա ռուսներից ազատվելու ծրագիրն է։ Հայաստանը ռուսներից ազատելու միակ ճանապարհը դա թուրքի լծի տակ մտնելն է, որը անում է այսօր Փաշինյանը։ Անում է այս գործընթացներով, անում է իր քաղաքականությամբ։ Թուրքերը միգուցե այսօր ժպտում են, այսօր ցույց են տալիս, որ հարգում